Եթերում Ռամի առավոտյան թողարկումն է, բարև ձեզ։ Տարին սկսվեց և ավարտվում է Երևանի ու Բաքվի միմյանց հակասող հայտարարություններով, խաղաղության գործընթացի շուրջ պայմանավորվածությունները շարունակում են մնալ անորոշ։ Ադրբեջանը կրկին խոսում է նախապայմանների լեզվով, իսկ Հայաստանը հայտարարում է՝ նման օրակարգ գոյություն չունի։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք կեսօրին։ Եթերում ժամի կեսօրի թողարկումն է, բարև ձեզ։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, ցտեսություն։ Արմենիա եթերում նորությունների ժամն է, բարև ձեզ։ Այսքանը օրվա և տարվա ամփոփ տեղեկությունները կներկայացնենք մեր երեկոյան թողարկմանը, կհանդիպենք երեկոյան ժամը 8-ին։ Արմենիայի եթերում ժամը լրատվականի տարեվերջյան թողարկումն է, բարի երեկո, տարվա ամենակարևորն ու հիշարժանը մեր եթերում։ Եվ այսպես անցնող Այսպիսին էր անցնող տարին հայկական մարզաշխարհի համար։ Շնորհավորում եմ բոլորիս գալիք տոների կապակցությամբ։ Թող գալիք տարին լինի առողջության, երջանկության, հաջողության և մեծ հաղթանակների տարի։ Համենը բարի տարեմուտ բոլորիս։ Եվ այսպես ավարտին է մոտենում ևս մեկ հագեցած տարի, լի բազում իրադարձություններով, փորձություններով, ձախողումներով և հաջողություններով։ Տարվա ընթացքում մենք հետևեցինք աշխարհում և մեր երկրում տեղի ունեցող զարգացումներին, փորձեցինք հասկանալ պատճառներն ու լույս սփռել մութ անկյուններին։ Ժամը լրատվականի թիմն ամեն օր աշխատում էր ձեզ փոխանցել հավաստի, ստուգված և բազմակողմանի տեղեկություն։ Հենց այսպես ենք շարունակելու մեր աշխատանքը նաև 2026-ին, դարձյալ մնալով ձեր վստահելի տեղեկատվության աղբյուրը, ապահովելով օբյեկտիվ և բազմակարծիք լրատվություն։ Եվ ժամը լրատվականի մաղթանքը, որ 2026-ին չկորցնենք հույսն ու հավատը, լինենք միաբան ու համերաշխ, ապրենք խաղաղ և ուժեղ հայրենիքում։ Ձեզ համար տաղավարում աշխատում էր Շահանե Մեժլումյանը, կհանդիպենք հաջորդ տարի, շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։